Թատրոնի շուրջ գրքերը դեռ մնում են լարված։ Ասում են, թե Սոս Չանիբեկյանն արդեն տնորենի պաշտոնը ստանձնել է, հա, չակերտավոր առանց որևէ օրինական հիմքի, բայց փորձեր են իրականացվում թատրոնում և նա հաստատ լինելու է թատրոնի տնորենը։ Այս առումով դուք ինչ անելիքներ ունեք և ինչ անհամաձայնություններ ունեք։ Տեսեք, ձեր հարցի մեջ թերևս ամենա այսպես կարևոր մասը առանձնացնեմ, ինձ համար գոնե, որ այսօր թատրոնում փորձեր են արվում, ես այդ թատրոնի ռեժիսորն եմ հաստիքով, մեր դերասանները, այսինքն մեր հաստիքացուցակով դերասաններից, որևէց մեկը ընկերկված չէ թատրոնի բացման արարողությանը պատրաստող ներկայացմանը, եթե դա համապատասխանում է իրականությանը, ես դա չեմ բեմադրում, լինելով այդ թատրոնի ռեժիսորը, արդեն ավելորդա խոսել մնացած բաների մասին, որովհետև սա ամենալավն է բնորոշում այն իրավիճակին, որ այսօր տևում է։ Բացարձակ արհամարանք, բացարձակ այսպես ձեռարտնոցի վիճակը, հա, մեզ բոլորիս արհամարհում են, չգիտեմ դրանով ինչ են ուզում ասեն, որ մենք արդեն գալիս ենք միտումով, որ ձեզ որևէցե մեկին ձեզանից չենք ընդունում, որովհետև դուք աշխատել եք Մհեր Մկրտչյանի հետ, որովհետև դուք մարդիկ եք, որ այս թատրոն բերել է Մհեր Մկրտչյանը, եթե չենք ընդունում Մհեր Մկրտչյանին, ուրեմն մերժում ենք ձեզանից յուրաքանչյուրին։ Սա է իրենց մոտեցումը և մենք մերժում ենք այդ մոտեցումը։ Իհարկե այն ինչ տեղի ունեցավ, բոլորս հասկանում ենք ինչի համար եղավ Մհեր Մկրտչյանի հաստիքի լուծարումը, այս բոլոր ծիծաղելի երևույթները, որ տեղի են ունենում, բոլորս հասկանում ենք, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Եվ այսօր մենք համախմբվել ենք այն գաղափարի շուրջ, որ մենք կանք, մենք ուզում ենք աշխատել, մենք ուզում ենք շարունակել ստեղծագործել, մենք ուզում ենք պահել այն արժեքները, որը մեր մեծագույն հայրն է ստեղծել իր ավանդներ դնելով այդ թատրոնի մեջ, ստեղծելով թատրոն, մենք վատ բան չենք ուզում անել, բայց արդեն իրենց այն գլխից այն վերաբերմունքը, որ մենք ձեզ չենք ընդունում, դա է մեր նաև ողոքի այսպես տեղի տալիս, ուզում ենք հասկանալ ինչու։ Այսինքն ինչու թատրոնի ռեժիսորը չի բեմադրում թատրոնի բացման արարողության ներկայացումը և ինչու թատրոնի դերասանները չեն խաղում այդ ներկայացման մեջ։ Ինչ եք ուզում դրանով ասել։ Խնդրում եմ արգելի քաղաքապետարան և մարդիկ, ովքեր արդեն իրենց տեր ու տիրակալ են զգում այդ թատրոնում, թողեք պատասխանեն այդ հարցին։ Եթե որևէ բարոյական մաս կա, այս պատասխան կարող են տալ, ես ներողություն կխնդրեմ, բայց կարծում եմ դուք էլ արդեն հասկանում եք, որ շատ անբարոյական վերաբերմունք է թատրոնի նկատմամբ, թատրոնի անձնակազմի նկատմամբ և այդ թատրոնի հանդիսատեսի նկատմամբ։ Իրականում ցավալի է, որ քաղաքականությունը մտավ նաև թատրոն, մտավ նաև մշակույթ, բայց այս դեպքում ինչ է ստացվում, որ ընդդիմությունը փոխարինում են իշխանության սրտի թեկնածուով։ Գիտեք, մեր երկրում այն ինչ, որ այսքան տարի տեղի է ունենում և այսօր էլ տեղի է ունենում, այս ամենը շատ, այս սա տրամաբանական շարունակությունն է և երևի օրինաչափ է, չգիտեմ, գիտեք, ես այսօր այստեղ եմ, խոսում եմ, բայց նաև ամաչում եմ, որ այսօր մենք այս հարցի շուրջ խոսում ենք, որ մեր 120 000 հայրենակիցներ սովի մատնված, բացարձակ անտեսված Հայաստանի իշխանությունների կողմից, ավտոմատ արդեն դա նշանակում է Հայաստանի կողմից, և այսօր մենք խոսում ենք ինձ համար թերևս այդ մասշտաբների կողքին փոքր հարցերի մասին, բայց այս փոքր հարցերը հետևանքն են այն հարցերի, որոնք մենք թողել ենք, որ անեն, և սա տրամաբանական շարունակությունն է, եթե մենք թույլ ենք տվել շատ-շատ հարցերում, շատ կարևոր, շատ արժեքավոր հարցերում այդպես վարվեն, այսօր շատ բնական է, որ իրենք թատրոնին և մնացած բոլոր կառույցներին կարող են նմանատիպ վերաբերմունք ցուցաբերել։ Ուզում եմ ասել, այսօր մեր պայքարը պետք է բոլորովին այլ լիներ։ Ոչ թե հիմա սենց հավաքվեինք, խոսեինք, եթե այն մեծ հարցերը լուծվեր, հավատացեք,
այսօր իրենք չէին համարձակվի թատրոնին, թե մյուս ուրիշ հարցերում այսքան անարդար վերաբերմունք ունենային, հավատացեք չէր լինի։ Իրանք տեսել են, որ կարող են անել վատագույնը և դա ուտվում է, դա մարդիկ մարսում են, ուրեմն կարող ենք անել ամեն ինչ, այսինքն կարող ենք արհամարհել, կարող ենք անել ինչ ուզում ենք, և դա ներվելու է, դա ընդունվելու է։